Բացառիկ առաջարկ անկախության 262 հասույթ գործող կահույքի խանութ սրահում։ Գնեք ննջասենյակի որակյալ կահույք, տնտեսեք 68,000 դրամ։ Մեծ ձեղ չէ նաև խոհանոցային, հյուրասենյակային, ննջասենյակային, մանկական և այլ կահույքի մեծ տեսականու համար։ Կարող եք նաև պատվիրել ցանկացած ոճի և գույնի կահույք ելնելով ձեր նախասիրությունից։ Կահույքի արտադրամասում օգտագործվում են միայն նորագույն տեխնոլոգիաներ, որակյալ նյութեր։ Տեսականին վաճառվում է և կանխիկ, և ապառիկ ապառիկը տեղում, իսկ առաքումն անվճար։ Գնեք բազմավոճ և ժամանակակից կահույք ցածր գներով։ Հասցեն քաղաք Գորիս անկախության 262։